Vaki şöşbetici çeyrek, etmakta. Nasıl kaçkarın ne boyunca? Որոնցից ոչ մեկը նախկինների նման չի, բոլորի հորինվածքին են իրեն է, և բոլորն են իրանիս տարբերություն։ Զարմանալի է Բաղդասար Արզումանյանը, մերցրեք նայեք նրա ծաղրանկարների շարքը, դրա մեջ ամենից մեծ ընդունելություն է գտել Ռաֆայել Իսրայելյանը գիրու կարասի մեջ։ Երևի գիտեք, շատերը հիշում են, որովհետև Ռաֆայել Իսրայելյանը մի մեջ ասած տաղանդավոր մարդ է, որ խմել շատ է սիրում։ Ռաֆայել նկարել է գիրու կարասի մեջ գնում ահաց։ Ու եմ հետո մյուս գործերի դարձել։ Նկար շրջում, գրքեր ձևավորում։ Եվ այլը, բայց ավելի շատ երկրեցական տարբեր տեսակի սպասներ, գրքերի մեջ նաև, կաթողիկոսական գավազան, կաթողիկոսի պատարագային հանդեսանքը, իր էսքիզները ուղարկեցին է, Հնդկաստանում պատրաստեց և վերադարձին է։ Տեսակ-տեսակ որներ, թող չտեղանան, ես էլ չեմ մեղանում, ոչ մի չարտարապետ ընդունակ չի այդ կարգի բաներ ամենում։